Բարև ձեզ, եկեք գրենք մի հատ շատ պարզ գրծագիր, որը կընդունի մի հատ արժեք և կտպի մի բան, եթե այդ արժեքը երկու ինչ-որ արժեքների մեջ տեղնա, հակառակ դեպքում ինչ-որ ուրիշ բան, ոնց դա անենք, եկեք տեսնենք, ուրեմն ստեղծենք մի հատ փոփոխական x օրինակ, որի մեջ մենք cin կանենք, հա, նենց որ std cin x, ահա, սա ուրեմն կկարդա այդ ինֆորմացիան x-ի մեջ, և հիմա պետք է ստուգենք, որ ուրեմն եթեն if-նա, չէ, եթե ինչ որ պայման, որը հետ սա կգրենք, այդ օրինակ այդ պարագայում կգրենք cout, չգիտեմ, ասենք թե 1 std and l, իսկ հակառակ դեպքում else եկեք գրենք ինչ որ ուրիշ բան, օրինակ 0, չորսած մի բան, օքեյ, պայման է հիմա, ոնց եկեք ստուգենք, որ այս թիվը, այս x-ը, որ մենք կարդացինք, ասենք թե 0-ից մեծ է, բայց 10-ից փոքր է, օքեյ, դե 0-ից մեծ է, հեշտ է, ուրեմն x-ը պետք է լինի ավելի մեծ, քան 0, չէ, այսքանը պարզ է, եկեք այսքանը ստուգենք, տեսնենք մեր կոդը կաշխատի, ուրեմն compile ենք անում, աշխատացնում ենք, և ասենք թե, չգիտեմ, 9-ը, վերասեց 1, ճիշտ է, իսկ եթե նորից աշխատացնենք ու գրենք -9-ը ասենք թե, վերադասեց 0, չէ, ճիշտ է, օքեյ, բայց մեզ պետք է մի հատ երկրորդ պայման, որը կստուգի, որ ինքը բանը 10-ից քիչ է, չէ, ստեղ մեզ պետք է մի հատ ուրիշ օպերատոր, և, այսինքն մեզ պետք է և, որ մենք ասենք, որ x-ը ավելի մեծ է, քան 0, և x-ը ավելի քիչ է, քան 10, չէ, և, ոնց դա արտահայտենք, ուրեմն գոյությունը և օպերատորը, ինքը այսենց տեսքի է, այսենց, այդ բլուպ, բլուպ, դա նշակում է և, օքեյ, նենց որ և x-ը ավելի քիչ է, քան 10, այդ կան բան, այսինքն, սա կվորոշի true կամ false, կամ 1 կամ 0, սա կվորոշի true կամ false, եվը կվերադարձնի true միայն այն դեպքում, երբ որ երկու կողմնել true են, մնացած բոլոր դեպքերում կվերադարձնի false, այսինքն, եկեք սա աշխատացնենք, compile անենք, աշխատացնենք, հիմա, եթե ես փոխանցեմ որև է թի, որը 0-ի 10-ի մեջ տեղնա, օրինակ 5, կստանամ 1, շատ լավ, իսկ եթե աշխատացնեմ ու տամ, չգիտեմ, մինուս 10, կտա 0, ճիշտ է, իսկ եթե աշխատացնեմ և տամ 10-ից ավելի մեծ, կամ հենց 10, ինչու չէ, պետք է լինի 10-ից քիչ, չէ, նենց որ 10-ը եթե փոխանցեմ, խնդրեմ, վերադարձեց 0, այսինքն, եվը կվերադարձնի true, կամ ճիշտ, միայն այն դեպքում, երբ երկու կողմեր վերադարձնում ենք ճիշտ, էլի հիշացնում եմ, որ սիպոսպոսում ճիշտ կամ true արտահայտվում է մեկով, նենց որ եթե սա հաշվարկի որպես 1, եթե սա հաշվարկի որպես 1, ապա սա էլ կվերադարձնի 1. Հակառակ դեպքում կվերադարձնի false, այսինքն 0, սիպոսպոսում, չէ, լավ, մենք նաև կարող ենք արտահայտենք կամ, ինչպես, օրինակ կարող ենք ասենք սենց բան, սենց նախադասություն, թող x-ը լինի ավելի քիչ քան 0, կամ x-ը լինի ավելի մեծ քան 10, այս երկու գծիկը, այս դա նշանքում է կամ, ինքը կվերադարձնի true end դեպքում, որ գոնե մի կողմը երկու կողմի լինի true, հակառակ դեպքում false, այսինքն եկեք մի հատ compile անենք, աշխատացնենք, և եկեք փոխանցենք մի թի, որպեսի այսքանը լինի true, այսինքն որ 0-ից քիչ է, օրինակ մինուս 10, խնդրեմ, ստացանք 1, ինչու, ուրեմն, քանի որ մինուս 10-ը ավելի քիչ է, քան 0, սա դարավ true, սա եղավ false, չէ, որտև մինուս 10-ը ավելի մեծ չէ, քան 10, բայց կամը վերադարձեց true, որովհետև գոնե մի կողմը true էր, հետևաբար, այս ամեն ինչը դարավ true, դրա համար մենք մտանք այս առաջին բլոկի մեջ և տպեցինք 1. Հիմա, կարծում եմ կամը բավական հեշտ է, կամնել եվնել, այսինքն or-ը և and-ը, երկուսն էլ վերադարձնում են boolean արժեք, 1 կամ 0, ճիշտ կամ կեղծ, true կամ false, լավ, այսինքն այս պայն մենք սովորել ենք եվը և կամը, մի հատ էլ օպերատոր կա, որ կոչվում է ոչ, not,
not-ը ընդհանրապես շուրա տալիս։ Այսինքն եթե true-ը շուրա տալիս դառնում է false, եթե false-ը շուրա տալիս դառնում է true։ Այսինքն, next-ը, եկեք ասենք ոչ այս ամեն ինչը։ Եվ եկեք տեսնենք ոնց է աշխատի, ուրեմն compile անենք, աշխատացնենք։ Եվ եկեք փոխանցենք, չգիտեմ, 5։ Ստացանք 1։ Դ ոնց, շատ բարձ, նայեք։ Ուրեմն 5-ը ավելի քիչ է, քան 0։ Ոչ։ 5-ը ավելի մեծ է, քան 10։ Ոչ։ Կամը, ի՞նչ կվերադասնի, երբ որ երկու կողմն էլ false են։ Կվերադասնի false, չէ՞։ Այս ամեն ինչը կվերադասնի false։ Իսկ սա շուր է տալիս false-ը, եւ false-ը դառնում է true։ Հետևաբար մենք մտնում ենք այս բլոկի մեջ եւ տպում ենք 1։ Պատկերացացիք։ Ոչը ընդհանրապես ցանկացած boolean արժեք շուր է տալիս եւ դարձնում է իր հակառակ վարիանտը, այսինքն եթե true-ը դարձնում է false, եթե false-ը դարձնում է true։ Բարսը, դե ուրեմն եկեք sense մի բան անենք։ Ոչ, ոչ, եւ եկեք ստեղ, եկեք մի հատ խուճուճ բան տամ, x-ը ավելի մեծ է քան 10 եւ x-ը ավելի քիչ է քան 100։ Ուրեմն նայեք, ոնց է սա աշխատում։ Եկեք compile անեմ։ Եկեք փոխանցեմ ինչ որ արժեք, օրինակ 50։ Պետացեց 0։ Ինչու՞։ Ուրեմն նայեք, 50-ը ավելի քիչ է քան 0։ Ոչ, նա ցույց սավ կվերադասնի false։ 50-ը ավելի մեծ է քան 10։ Այո, սա վերադասած true։ 50-ը ավելի քիչ է քան 100։ Այո, սա էլ վերադասած true։ True եւ true ի՞նչ կվերադասնի։ Վերադասնի true, չէ՞։ Նա ցույց որ այս ամեն ինչը եղավ true։ False կամ true, հիշեք որ կամը կվերածնի true, երբ որ գոնե մի կողմը true է։ Նույնիսկ այսքան այս օրինակում աջ կողմը true է, չէ՞։ Նենց որ այս ամեն ինչը դառնում է true։ Հետո այս ոչը կշուրտա այս true-ը կդառնի false, այս ոչը այս false-ը շուրտ կտա կդառնի true, այս ոչը շուրտ կտա այս true-ն կդառնի false, հետևաբար մենք մտնում ենք երկրորդ բլոկի մեջ ու տպում ենք 0։ Խնդրեմ, հասկացեցիք։ Այս տիպի լոգիկան, որը օգտագործում է boolean արժեքներ, հա, true կամ false, որը ունի եւ ոչը եւ կամը, կոչվում է boolean լոգիկա, boolean logic։ Եվ ինքը շատ կարեւոր է եւ հաճախ օգտագործվում է, երբ մենք ստեղծում ենք ինչ-որ պայման, որտեղ պայմանները միշտ այդքան հեշտ չեն, որ ուղղակի ասենք x-ը հավասար է 100-ին։ Երբեմն պետք է օգտագործել եւ կամ եւ մեկ-մեկ շուրտալ եւ ստանալ ոչ։ Կամ բան, հույսով եմ սա մնա պարզ էր, մենք շուտով կհանդիպենք, առաջ։